հայարաքելական եկեղեցում 5 տաղավար տոներից 2-ից Սուրբ Ծննդյան եւ Սուրբ Զատկի տոներից առաջ է ճրակալույց կատարվում։ Ճրակալույց նշանակում է ճրակ լուսանել, վառել։ Ճրակալույցի Սուրբ Պատարագի ընթացքում ժամերգությունից հետո ընթերցվում են հատվածներ Սուրբ գրքից։ Այդ երեկո ոստատու կարարողակարգի վարում են տաճարի ջահերն ու կանթեղները, ինչը խորհրդանշում է աստվածային լույսն ու եկեղեցու օրհնությունը։ Հենց այդ լույսն ու օրհնությունն էլ մարդիկ իրենց տուն են տանում եկեղեցուց, վառվող մոմի տեսքով։ Տանել են տուն ու սենյակներում պտտել։ Եկեղեցական սովորության համաձայն տանում են, որ տանը վառենք, այսպես ասած, եկեղեցու լույսից տանում ենք տուն։ Ջրաքը տուն տանեմ, տան ջրաքն վառվի։ Մեր տան հաջողության համար։ Ամենակարևոր տոնն է բոլոր տաղավար տոներից։ Հարության տոնով Քրիստոս ապացուցեց, որ գոյություն ունի նաև հետմահու կյանք, այսինքն մարդը պիտի ապաշխարի, եթե մեղկերեր է գործել, զղջա, ու հավատա, որ հոգին չի մեռնում, որ հոգին հավերժ է, ինչպես որ ինքը ապացուցեց, որ ինքը կա, մենք էլ երևի հավատացյալներս պիտի հավատանք, որ գոյություն ունի հավիտենական կյանք։ Ճրակալույցի պատարակով ավարտվում է մեծ պահքի շրջանը, որը սկսվել էր բումբարե կենդանից և տևել 48 օր, անցնելով 7 կիրակիների միջով, որտեղ կիրակիներից յուրաքանչյուրն իր խորհուրդն ունի։ 7 կիրակիների շղթան մարդու արարումից մինչև Գողգոթա տանող ճանապարհն է ցույց տալիս, նշում է Տեր Միքայել Քահանաշաղոյանը։ Վերջին շաբաթը մեծ պահքի կոչվում է ավակ շաբաթ, ավակ է կոչվում նաև շաբաթվա յուրաքանչյուր օրը, և այսօր ավակ շաբաթ օրը ավարտվում է մեծ պահքի ընթացքը, որը հոգևոր և մարմնավոր որ մաքրության շրջաներ յուրաքանչյուր քրիստոնեայի համար, ով դա կարևորեց։ Նախ մաքրեց հոգին, այն սնուցեց հավիտենական արժեքներով, ինչպես նաև հոգ տարավ իր մարմնի մաքրությանը, և արժանացած մաքրության, քավության կանգնեց այսօր Սուրբ Ճրաքալույցի պատարագին և ստացավ հաղորդություն տիրոջ մարմինն ու արյունը։ Երեկոյան Սուրբ Պատարագից հետո արդեն սկսվում է Սուրբ Զատիկը։ Այս տարի հայարաքելական եկեղեցին Սուրբ Զատիկը Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարության տոնը նշում է ապրիլի 16-ին։ Ավետիսով ողջունենք մեկս մյուսին, Քրիստոս հարյավ իմեռելոց, մեզ և ձեզ մեծ ավետիս, օրհնյալ է հարությունը Քրիստոսին։ Էմմա Պետրոսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։